նախկին վարչապետ Հրանտ Բագրատյան, պատրաստվի Թաթուլ Մանասերյան։ Բարև ձեզ։ Այս առիթը երևի ճիշտ է, որպեսզի ես օգտագործեմ, ասեմ մի քանի միտք, որոնցից մի քանի մասին ընդհանրապես խոսք չեղավ։ Բայց ես պարտավոր եմ ձեզ տեղեկացնել, ինչ եմ մտածում այդ մասին։ Ես մի րոպե պատկերացրեցի, եթե ինձ հարցնեն 3 քաղաքական սխալ կամ հանցագործություն Նիկոլի կողմից եւ 3 տնտեսական սխալ, ինչ ես կասեի։ Հիմա ես դա ձեզ ասեմ։ Իհարկե, առաջինը քաղաքական սխալներից դա Արցախի կորուստն է, գնալ հայտարարել սա մերն է եւ վերջ, հրաժարվել, այստեղ արդեն ասվեց, Մինսկի խմբի առաջարկներից, եւ հետո իմիտացիա անել, պատերազմի տեսեք, իմիտացիա անել։ Նախօրոք իմացել են, որ թող մի 4-5 հազար էլ զոհվեն, որ հայ ժողովուրդը մտածի, որ իրականում պատերազմ ենք արել ու պարտվել ենք։ Մենք պատերազմ չենք արել, մենք զորակոչ չենք ունեցել, մենք չենք մոբիլիզացրել բանակը, մենք չենք աշխատացրել գործարանները, որոնք կարող էին զինամթերք արտադրել եւ այլն եւ այլն։ Սրանք կոնկրետ հանցագործություններ են։ Երկրորդը, որ ես կուզենայի ասել, դա սահմանազատում, սահմանագծումն է։ Երկար, բարակ աշխատել ենք։ Պարզվում է, որ Հայաստանի վերջին սահմանը Ադրբեջանի հետ ստորագրվել է 1988-ի հունվարի 12-ին, հինգական մարդ երկու կողմից ստորագրել են, այդ թվում նախարարների խորհրդի տեղակալների մակարդակով։ Ադրբեջանը միակ հարևանն է, որի հետ մենք ամբողջովին սահմանագծված ենք, ոչ միայն սահմանազատված, այլ սահմանագծված։ Սահմանագծված է 975 կիլոմետր սահմանից 969։ Մենք այստեղ, քանի որ աղմուկ բարձրացրեցինք, բարեբախտաբար այդ 5 ստորագրողներից մեկը դեռ ողջ է, մնացածը մեծ են, բանի բնական պատճառներով մահացել է եւ այլ եւ այլն։ Այստեղ ազգային ժողովում Նիկոլ Փաշինյանը եւ Մհեր Գրիգորյանը, այդ պացիֆիստը, չես հասկանում ինչի համար է աշխատում, պիտի ասվի այս մարդկանց անունները, հայտարարեցին, որ դա չի հաստատվել, դա հաստատվելու կարիք չունի։ Բա որ դու ասում ես, ընկեր ջան, որ մենք ուրեմն նախկին Ալմաթայի հռչակագրով ենք անում, նախկին ԽՍՀՄ սահմաններով, բա վերջի թուղթը սահմանը եղել է 88-ին։ Եկել է, չի ամաչում, այստեղ կանգնում ասում է 76 թվի քարտեզով ենք անում, որովհետև արա Ադրբեջանը պահանջում է, Ադրբեջանն էլ ասում է, որ ինքը խորհրդային Ադրբեջանի իրավահաջորդը չի, այլ ադրբեջանական, մուսաֆատիստական Ադրբեջանի հաջորդն է։ Բայց դե քո չես Ալմաթայի անուն տալիս։ Կամ եթե դու Հայաստանի սահմանը չգիտես, դու չգիտես Հայաստանը 29743 քառակուսի կիլոմետր է, դեռ լավ պիտի սահմանազատես։ Ես սենց սուտ, ասենց լկտիություն չեմ կարող պատկերացնել։ Բայց ավելի, բա էս սուտ, էս ակնհայտ բանը, տրամաբանական բանը, որ ես ասում եմ, բայց մի հատ էս աղմուկ չբարձրանա ամբողջ հանրապետությունով մեկ։ Էս ինչ ես անում։ Այսօր նրանք տրամադրության տակ կա ավելի պակաս, քան թե 29000 քառակուսի կիլոմետր է։ Մենակ Գորիս Ղապան հատվածում 400 քառակուսի կիլոմետր ենք զիջել, որը լրիվ մերն է։ Մենք չէինք կարող Գորիս Կապան ճանապարհը կառուցել Ադրբեջանի տարածքում, այդպես բան չկա։ Ճանապարհը կառուցվել է հայկական ԽՍՀ նախարարների խորհրդի որոշմամբ։ Հայկական ԽՍՀ նախարարների խորհուրդը այլ պետության տարածքում կամ այլ հանրապետության տարածքում անելիք չուներ։ Եկավ, ասեց՝ «Էյվազլի, Չայզամլի», խոթարկներ են։ Հողերը տվեց, դուրս եկավ այդ ճանապարհի։ Ավելին, մենք նույնիսկ հաշվել ենք ինչքան պիտի լինի Հայաստանի Հանրապետության տարածքը 1988-ի հունվարի 12-ին, այն պետք է լինի 30157 քառակուսի կիլոմետր։ Այսօր 29000 էլ չկա։ Եվ այս տալը շարունակվում է։ Երրորդը, Մեղրի, օգոստոսի 8-ը, լսեք, էսի նույնիսկ ես չէի ուզենա, որ Ղարաբաղի Արցախի ներկայացուցիչները այստեղ նստած են, բանան, էսի ավելի ծանր է, քան թե Արցախը։ Ավելի ծանր է։ Ոչ ոք չգիտի լայնությունը ինչքան պիտի լինի։ Ինչ գործ ունի Հայաստանին վերաբերող թեկուզ միջանցք, նախ դա միջանցք է, որ անընդունելի է, բայց ինչ գործ ունի այդ միջանցքի օգտագործման, տնօրինման, տիրապետման տակ Ադրբեջանը ստորագրի։ Եկուց Հայաստանն ու ԱՄՆ-ն կարող են դուրս գալ, Ադրբեջանն ասել է՝ ես դուրս չեմ գալիս։ Եվ ինչքան պետք է լինի կիլոմետրով լայնությունը, ես հո գիտեմ, իբրև նախկին վարչապետ, որ Մեղրիից հետո դեպի արևելք Ադրբեջան, այնտեղ հազիվ մի 10 մետր է գետի ափով, որ գցել են երկաթգիծ, էդի չի հերիքելու։ Պահանջել են, որ լեռների ստորոտով կանցնի ճանապարհը, կտեսնեք։ Կտեսնեք ինչ է լինելու։ Ի վերջո Մեղրիից օգոստոսի 8-ի ստորագրությունից հետո հայ-իրանական սահման չկա։ Ոնց ֆռացրին Իրանի նախագահն եկավ, խաբրտեցին գնաց։ Հետո գնացին այնտեղ արդեն գլխի ընկան Իրանում, թե ինչ է կատարվել։ Ոնց եք պատասխան տալու, ԵԱՏՄ-ից դուրս ես գալի, այսօր հիմա հերթական սուտը պիտի ասի Մոսկվայում հանդիպելով Պուտինին, թե նա չէ որ հարցնի, կասի, այս ԵԱՏՄ-ից դուրս եք գալիս, ԵԱՏՄ տարածք առանց մաքսազերծման ապրանք ա մտնում։ Բա տղա ջան, բա եթե այս բանը ստորագրում էիր, մեր հետ նոյեմբերի 9-ին ստորագրել էիր, այնտեղ էլ միջանցք չէր, անխոչնդոտ ճանապարհ, բա նախի չէիր անում։ Այս աղետը հələ գալու է, շատ շատ ահավոր աղետ է։ Սրանք Երևանը Գազա են դարձնելու։ Կտեսնեք։ Ձեր նույնիսկ չէ, այ վտանգը սա է, այդ Մեղրիով տոգորվեք, այդտեղ ընդհանրապես կործանվում է հայությունը։ Հայ անունը, էդի հենց այնց միջանցք չի։ Այն որ գալիս ասում է, մեջը գրած է ինքնիշխանություն։ Երկրորդ օրն է գալիս ասում է, բայց մաքսատուն չի լինելու, սահմանապահ չի լինելու։ Գնացեք այսօր փորձեք մի հատ տուն գնել կամ մի կտոր հող վերցնել այդ հատվածում կառուցել։ Կտեսնեք, որ կստանաք 3 մատի կոմբինացիա։ Եվ 3 տնտեսական հարցեր։ Հա, ուրեմն հա քիչ մնաց։ Լավ, այս մարդու բյուջեն այս տարի 3 միլիարդ 400, 3 տրիլիոն 400 միլիարդ դոլար ծախսերով։ 2017-ի բյուջեն ծախս եղել է 1 տրիլիոն 530։ Կարծես թե 1 տրիլիոն 900 միլիարդի տարբերություն կա, ճիշտ է, ճիշտ է։ Բայց այդ այս տարվա բյուջեում 1 տրիլիոն 20 միլիարդը ծախսվելու է արտաքին պարտքի տոկոսների սպասարկելու եւ մարելու համար։ Ուրեմն այդ 3 ու 4-ից հանեք 1 տրիլիոնը, չի կարող ինքը տնօրինի։ Այնտեղից էլ հանում ենք ընդամենը 100 միլիարդ։ Ստացվում է 1 տրիլիարդ 400 միլիոն, 1 տրիլիոն 400 միլիարդ, պիտի համեմատենք 2 տրիլիոն 400-ի։ Հիմա գնաճը այս ընթացքում եղել է 33%։ Այսինքն, այսօրվա բյուջեն էլ նույնն է, մարդը, որտեղ գինը աճում է, աշխատավարձը համապատասխան չի աճում, ծախսելու հնարավորությունը փոքրանում է։ 900 միլիարդ էս է անում։ Ուրեմն աշխատելով 7.5 տարի բյուջեն ունենք նույնը, ինչ որ 2017 թվին։ Երկրորդ հարցը, աղքատության հարցը։ Այս բյուջեն ընդհանրապես իրանց մոտ հարկաբեր չի, որովհետև բյուջեի մեջ տեսակարգաշիռ ծառայությունների, ֆինանսների եւ շինարարության աճում է, որտեղ հարկը 3 անգամ քիչ, քան ասենք արդյունաբերություն, որովհետև այդ ճյուղերում ավելացված արժեքի տոկոսը քիչ է, ավելացված արժեք չկա։ Հա գնա արա։ Ես կարամ չէ բյուջեն ավելացնեմ, այսօր կամ 3.6 է, դարձնեմ 5.6 միանգամից, ասեմ 2 տրիլիոն պարտք եկալեք, բայց պիտի հիշեմ, որ այդ 2 տրիլիոնը մի օր գալու է, որ պիտի վերադարձնենք։ Այս ֆոկուսներով եւ չհանդիպելով որակյալ քննադատության շարունակվում է պետության գործը։ Աղքատությունը 25%-ից դառել է 23.8% 8 տարում։ Իսկ ծայրահեղ աղքատությունը 1.8%-ից դառել է 2.1%։ Ծայրահեղ աղքատությունը այն աղքատությունն է, որտեղ 1 դոլար օրը չի հասնում ընտանիքի մարդուն։ Այսինքն հացի փող համարյա թե չունի։ Մենակ հաց կար առնի ուտի։ Էլ չեմ խոսում կոմունալ վճար, գույքահարկ եւ այլ եւ այլն։ Սա էլ նկատի ունեցեք։ Եւ եկամուտները։ Եթե նայում ենք գների աճը հանում ենք եկամուտներից, ուրեմն ստացվում է հետեւյալ պատկերը։ Ես մի րոպե էլ չտևի, հա։ Եկամուտները, ուրեմն միջին կենսաթոշակը 40,000 դրամից դառել է 48,000 դրամ, գները աճել են 33%, մենք ստանում ենք մինուս 6% կենսաթոշակառումով, ներառյալ նրանով, որ որոշ գումարներ հիմա հետ են տալիս, որ ծախսում ես։ 6%։ Գյուղում եկամուտները պակասել են 7.5 տարում 22%։ Գյուղում էլ ապրում է 500,000 մարդ։ 400,000, այսինքն 1 միլիոնի մոտ եկամուտները պակասել են։ Ну, այն 3 միլիոնից 1 միլիոնը, հիմա արդեն 3 միլիոն ենք շնորհիվ ճակերտավոր ասած Ղարաբաղից եկած ներգաղթի, եւ այն երրորդ բանը, որ որոնք աշխատում են պետական սեկտորում, բիզնեսում, այո, այստեղ մենք ստանում ենք եկամուտները, որ ավել են աճել 8 տարում 7%-ով, քան թե գները։ Էս ընդամենը։ Բայց այդ եկամուտներն էլ սենց է, հիվանդանոցի միջին ջերմաստիճանն է։ Ամեն տարի 50 միլիարդ պաշտոնյաները պրեմիա են ստանում։ Եվ այդ պաշտոնյաների 90%-ը Փաշինյանի կուսակցությունից են, այն 10% էլ կարողանում է կողքից արդեն Արամ Զավենի Սարգսյանը խլել, հա, հասկանում ես, ոչ մի բանի չի հասել, բայց ինքը ամենտեղ խցկվում է, իր մարդկանց դնում են։ Բայց այդ պաշտոնյայի, այդ հիվանդանոցի միջին ջերմաստիճանի տրամաբանությամբ այդ փողը կարանք մենք միջինի վրա հաշվենք, ինչ կապ ունի մարդը։ Այդ դեպքում ստացվում մինուս 1%։ Սա է, սրանք բացարձակ թվեր են, ես ես հավատացնում եմ, ոչ միտեղ ես անդադ ասում եմ, սա ոչ միտեղ էլ չէր համարձակվում հակաճառել, կամ ասել՝ «Եկեք ընդդիմախոսենք» եւ այլն, այդպես բան գոյություն չունի, չի էլ կարող լինել։ Ես ձեզ հավատացնում եմ, եւ ես կուզենայի, որ դուք այստեղ նստածներդ եւ սկսած պարոն նախագահողից տոգորվեք այս տնտեսական, քաղաքական այս մի քանի փաստերով, որոնք շատ կարեւոր են։ Շատ կարեւոր են նրա դեմքին դա նետելու համար, ես ինչ ես անում։ Իսկ ընդհանուր առմամբ ես իմփիչմենտին կողմնակից եմ, ես չեմ կարծում, որ մենք գործ ունենք դավաճանի։ Դավաճանն է նա, որ մեր հետ էր, հետո մեր դեմ է գործում։ Ինքը ի սկզբանե դա եղել, նրանց հետ պայմանավորված։ Այստեղ նույնիսկ դավաճանի հետ գործ չունենք։ Հասկանում եք, մենք պարզապես գործ ունենք մեր հակառակորդի հետ։ Եւ շատ ծանր է պատկերացնել ինչ ենք անելու, եթե հայրենի իշխանությունը այդպիսի նշանակություն։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան։ Խոսքը փոխանցում եմ նախկին պատգամավոր տնտեսագետ Թաթուլ